Aleluia, aleluia, te sinam în ața chechii, spărcuți-o nostru somero. Aleluia, orde! Jevën dhëtë vujtë kumë, jekë kjo vacët jam levaru. Sërpave të ranës, Isusi Kristos e vorës hovanu. Care vorë të ranë pahpanel, jevë të rikang nëllëna, vorë vorë menë përstavëqyën e në kapërëm, մենք շրջակայում ենք եւ ուսումնասիրում եւ նայում ենք եւ ուրախանում ենք պատանի երկրապաներով երիտասարդ մանավանդ սահմանում կանգնած հայոց զինվորով ու այսօրվա ժողովուրդը ով էլի այդ հողի ջրի ես երկնքի ես օդի տակ երեխայացնում եմ դաշտը մշակում ցորենացանում հաց հատխում ու ապրում մենք ապրելու հպարտանալու զարգանալու շատ շատ մեծ արժանիք ունենք եւ պատիվ ունենք վիճանենք հայ ժողովուրդը աշխարի այդ գլոբուսի մեջի մարդա ամենտեղ շնացել ու մեզից նվաճել են մեզից տարել են մենք պաշտպանվել ենք հազիվ մի անգամ ես շատ վաղուց կարելի ասել Տիգրանի մեծից հետո մի փոքր հող ենք ազատագրել մեր հողն ենք ազատագրել դեռ մենք շատ հողեր ունենք ազատագրելու բայց Առաջինը մենք պետք է բոլորս միասնական լինենք, այս եղածին տեր կանենք, այդ եղածը հիմնավորենք, որ հետո Աստված նորից մեզ հնարավորություն տա ավելի մեծանալու, ավելի ազատագրելու։ Հակառակորդը հրադադարի ռեժիմը շարունակում է ակտիվորեն խախտել։ Ըստ ձեզ մեր զինվորները հարկ եղած դեպքում ինչպիսի պատասխան կարող են տալ եւ ինչպիսի մարտական պատրաստվածություն ունեն։ Մեր զինվորն իրոք պատրաստ է եւ շատ ժամանակակից պատրաստությունը կարող է զենքի քանակի կամ ինչ-որ չափերի մեջ չի, բայց ինքը հավատքով իր վստահությամբ, իր ծնողի պաշտպանությամբ, իր հայրենիքի պաշտպանությամբ հոգով ավելի շատ է տրամադրված, քան ցուրտի զենքի քանակը։ Եվ այսօր ազնվությամբ եմ ասում, մեր զինվորները բոլոր իրենց գործողություններին պատասխան տալու են լիարժեք, լա մի չել չափից ավել։ Կարողանում են զսպել։ Էմ ոնց ասենք, չափերից դուրս եկած մարդկանց, երբ որ զսպում են, ուրեմն կրկնապատիկ ուժ են, չէ՞։ Կրկնակի կորուստներ են։ Այո, տալիս են պարտադիր։ Մերոնք այսօր մեր զինվորը, մեր սպաները, մեր բանակը այս գործողությունները ճիշտ կարողանում է կատարել։ Իր խնդիրը կարող ես չեմ ուզում ասել մեծ կրուբնի մասշտաբի որելի, մինակ դա բանակի խնդիրը չէ, արդեն բոլորիս խնդիրն է, հայ ժողովրդի խնդիրն է, ռեզերվի խնդիրն է, մեծ պատերազմի, բայց այսօրվա որպես սահմանապահ, որպես պետություն պահ, զինվորը մեր մարտունակը իր խնդիրները կատարում։ Եթե Ադրբեջանը վստահ լիներ, որ ուժերի հարաբերակցությունն այնպիսին է, որ կարող է հաղթել, կգնար պատերազմի, թե ուղղակի ռազմանտաճ հայտարարությունները անում։ Դե անդեիդը պիտի տենց էլի, միշտ չեք լսում, վախկոտը կամ բանը շուտ ինքը գորմա կամ քորը սաղին ասեմ, քոր որ իրան չասեն։ Քանի որ մենք հարցակումների կամ հողեր ազատագրելու կամ վերցնելու մտադրություն չունենք այս պահին, իրանք վախից սենց բաներ են խոսում։ Երբ որ մենք պատրաստ լինենք, ուզենանք անենք, էլ իրանք այդպես բան չեն խոսակ, սկսեն ոչ որ 94 թվին աղաչեր են, խնդրեր են, միջնորդներ են ճարել տարբեր երկրներ, ասենք Ռուսաստան, մի Ֆրանսիա, մյուս երկրներին միջնորդներով զինադադար են խնդրել։ Այսօրվա մեր երկրի հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը 94-ին պաշտպանության նախարար էր։ Իրոք խնդրել են Իրան Ալիևը, այսօրվա Ալիևի հեր Ալիևը, միջնորդներ են, որ այդ մարդը զինադադար հայտարարի ու զինադադար էլ հայտարել են մայիսին։ Իրոք էլ այդ ժամանակներում մենք ինքան հնարավորություն ենք ունեցել մեկին 10 առաջ եթալ։ Մեզ կանգնեցրել են, որտեղ բան այլ զինադադարի, որտեղ իրոք մեզ էլ այս պահին կարիք կար վերակազմավորվելու կամ երկիրը նորից սպայելու, որտեղ պատերազմները ոչ մի ժողովրդի ոչ մեկին լավ բան չի բերում, անկախ դրանից հաղթող թե հաղթող։ Պատերազմը մինակ տանումա կորուստի, մինակ տանումա ետաշպրտում զարգացումից ամենից, դրա համար էլ լուրջ մարդիկ, լուրջ բաներ, խաղաղություն եւ այդ եղածից պետք է օգտվեն, հողի, ջրից, երկնքից, բնությունից, ոչ թե ասենք ավիրեն քանդել։ Ստիպված պատերազմել է, ինքնապաշտպանության պատերազմել է եւ ինքը կարողացել է
mi puțiu azadagrel apovel la ena după instituția ansac tesac. Mersenere, arăciu ținând ce ne tuver încetu ținutve. Azerbaijan ține arăciș mateșamian, hadruti tasne vedse tuvere, varere, tarere, candere. Nor drani ce doin mers jocurte. Se azatagrel, fizulie, agdam, mius, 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 artenel, banșca. Irenț, Bernucean, Irenț, Shaumian, Marta, Sagaraci, Marta, Gangorzo, Ucunele, Gamber, Șenere, Varele, Gamber, Meri, Joutin, Meri, Jugarin, Bernanal, Irenț, Sele. Udranț, se duc, urte, Sangor, ești curat, neși, țara, ce-am gândit, bielele, udranț. Dramatic, Irenț. Abel, halți ne-ați. Abel, da. Aia ne-ați mașinat. Vartaniani. Manatakan, Martaniani. Thank you.